5 խորհուրդ ավելի արագ հարստանալու համար։ Հետևեք այս 5 ոսկե կանոններին։ Առաջին՝ մի վախեցեք մտածել նորովի, տարբերվող։ Երկրորդ՝ ձեր մտածելակերպը հաճախակի թարմացրեք։ Երրորդ՝ ընտրեք ձեր հնարավորություններին ամենահարմար բիզնեսը։ Չորրորդ՝ եղեք ձեր ժամանակի կառավարման հմուտ վարպետը։ Եվ 5-րդ՝ կենտրոնացեք ձեր ուժեղ կողմերի վրա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։